Pataca mai avea, a pataca mai avea. Vezi, bași cum o zic pe papaca piticelii. Situația nu vede, dar zenca, zen. Este la îndrobul mangeamă la casa ta ca mazele. Căderi, cica, evi, cica, evi. Parăm, capitanii, merg pe paruțean întați cum terie un înțele arpa rostec. Ora va acânele, e corțel zenca. Azar, adu vor terie. Stef, bași cum. Apoi, bași cum, merg, ce este să? Ha? În ce este ca te-l vor ora mai curăța numai? Vor cica în țara ei. Azar, Musălmea, ce e care mi-i tu și-a de idide? Ideți vreo la ceea care ai tapau. Am capitan, mai ca mergi mare masă, asta ne-i cu hăra în capurile. Bă, eu zic niște masă. Ok, ora pai, e te les pe tiasă? Bă, la doamna Paris, ca în celea era mort. Ca în celea mort, tu cum uitați în pacea mort. Ia zis mă, culinem, azi v-ați vocea nimeni cât poate ca un fel de capareță. Ջան, հիմա ինձ ի՞նչ են անելու, հա? Ոչի բալատեր ջան, շարած փոլեմ, ոչի բա։ Շա չա տոնը քցեմ գումա։ Ճիշտ է, այդ արարքի թմար քու բախտի է սարժանի, բայց դժվար է տեղեկ։ Հրամանատար չի թողա։ Հարավա ես մեռամ գաբանդիրի ջանին արադրա չա տոնը մատեր մուժիկա։ Ճիշտ է, անդարձ ու ջան։ Չի թողի ապեր գոյատաս քու բախ։ Հո։ Ապե։ Բայց զիդի չի շալակ, մեն ուտի արփա ուրդես։ Ինքը մեզի մերումա, հա, հերթ չկա։ Բայց դրանով դաս հատանում։ Ֆիլիսոփա էլ ունե ծանք։ Հարա ես զանգանում եմ քո վրա, հանդարցում, ես դժվում եմ, հա, հարա։ Էրա լավա կոյկո մոյկո չես տորում դես տմուչքի պուտ բան քնես, հարա։ Իդի գնդրոյց է ուրուշ ուշոր ապակ կա ինձ։ Դե տղեք չեմ կարում, չեք հավատում։ Ամեն ինչ արեցի որ չքնեմ, ամեն ինչ։ Էլ ձեռներս խփեցի պատին, էլ ինձ տանջեցի, չեմ կարում, այ մարդ։ Մեկ էլ հանկարծ, չգիտեմ ոն։ Իմ համար տենց սղացի ու քնեցի, ես էլ չեմ հասկանում ոնց եղավ, աննորմալի նման քնեցի։ Հերա, այ քո յոլը չբելի։ Հերա, ես զարմանում եմ, մի գիշեր ու չէ, հերա, չես կարող մարդում մնաս, հերա, հերա, մի գիշեր չէ, հա, չորժամ, հա, հասկանում ես, հերա։ Հաբեր, սուտ կեքով կարամ չքնել, հաբեր, սուտ կեքով, հա։ Սկսվա, էլի սկսեցի անկովալը։ Արա, բեր, ես ձեզի ճիշտ բան եմ ասում, ձեր շարատ տոնեն, ապեր։ Լավ է, դու չքնիս։ Ապեր, արի գրոզ գա։ Արի, ինչի վերա։ Հետ է տղեք, իմ տրամադրությունը ձեր չքնելը։ Ապեր, արի գրոզ գա, ապեր, իրեք սուտկո չքնեմ, հա։ Հարգի էլի, չես տես, ինտ տեղեն տրամադրություն չունի։ Հնարձում, արի գույդ գրոզ գա, ապեր, կրվեմ կուրախորա, շարատ տանեն։ Ինչ ես պերան պաց է։ Ապեր, դե ասիր տղեն տրամադրություն չունի, ես իլ ասիր մերցոստեմ տրամադրությունը, չէ հնարձում ժա։ Այպեր, յուղում չէ, ողջար նրիս որ տանում էի սարը, հի հա։ Այպեր, սուտկեքով չէի կնում, ձեր շարը տոնը, այպեր, չէի կնում։ Ինչ հետ էդ մարդ չկար, որ քեզի օգներ։ Այպեր, որ չկար, շարը տոնը, այպեր, այպեր, պրոստի ես այն հանգստանում էի ողջար նրիս համար, էլի, ասում էի, հանգարձ արա, չկորի, հանգարձ գելը չմտնի մեջը, հանգարձ ոտը չջարդի, հասկանում ես, այպեր ջան։ Տեսա օրապա ես եղել, էլի։ Ինչ ես այդ զինվորի սերբանտի կոչում տվել կշտիկը։ Բայց դուք եք հաստատել, պարոն գնդապետ։ Հա, ես եմ ասել։ Ես մտածում էի, որ արժանի զինվորը, լավ է ծառայել։ Ջոկի իրավունքատար լինելու համար, պետք է լավ զինվոր լինել, ու լավ ծառայել։ Ուտարած։ Մյուս անգամ ես չտեսնեմ, որ այդ զինվորը գա շտապ կոմոդ կշտիկը։ Եչ է ընտանապես, էլ ես ուրամաս չես մտել։ Եդի շտման ձևա, թարգ է շտումները։ Եթե այդ զինվորը ես ուրինա, ընկերներին է դավաճանում, վաղը պատերազմ ու ժամանակ քեզ կդավաճանում։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Ու է թերթապար, ինչի տեղակ չէ եղել, որ ուրապար քնելա։ Որտեղ է եղել։ Ուրեմն է թերթապարը նա քնացել է, բշտիկյան։ Ոչ մի կերպ, պարոն գնդապետ։ Մենք պետք է այդ հերթապահին ուղարկենք ապախ, ոչ թե օրապահին։ Գասպարյան, ես ի՞նչ ձև եք հրահանգավորում ձեր վաշտը։
Parun când a venit pe normal, era angajatul de gestii, ce-a nevoie de zimbori, că ne luie țelului. Nu ce-a nevoie acum, că ne luie țelului. Dacă am atent, dar zile acum, de ele sunt nici. Dacă nu se vor vedea zimbori, ele au neța. Calvă ne merg și șemele că nu. Eta, ile ele hun n-ai, că nu ce au gândi. Eta, ca să vă lasă. Ne zivorele în fete, dar să ne dimați cu un pin de ușă. Nu se la ține pe un gânat. Orice nu le iei mâna de las, e n-a la lună. Asta te. Oricum când a fost, nu că dacă din el. Ești vite nu ce să asă, nu te știi chiar. Asă nu este în mai încerc ca anelui zivorul. Ce? Ui, mă. Efta parin, te coci mai zărchei. U خیس نکات رو چون کتار او را پایین در خیس نکات رو چون کتار یه سارتن گاو وقت او را او بشتی کرد کار ما کیفو میل بولد زیمور آجاق کامی بیرد بار او آنزا بیر از کمه گوچ کمی نهر دیکن کار را نهر سوور از نهر آزاد ای بسومه بسومه بارو دارو